Ադրբեջանը աշխարհի աչքի առջև շարունակում է Արցախից վերացնել հայկական հետքը։ Համացանցում հայտնվել են Ադրբեջանի իրականացրած մշակութային վանդալիզմի հերթական ապացույցները։ Այս արբանյակային լուսանկարն արված է 2019 թվականին։ Հադրութի մեծ թաղեր գյուղում ԽՍՀՄ ավիացիայի մարշալ ծնունդով արցախցի Արմենակ Խամփերյանցի Կիսանդրին է։ Կողքին տուն-թանգարանի տարածքում ՄիԳ 17 կործանիչ է։ Պատերազմից հետո այս տարվա հուլիսի արբանյակային լուսանկարում Կիսանդրին բացակայում է, իսկ ՄիԳ 17-ը մասամբ ջարդված է, կողքի դեն նետված։ Ադրբեջանցիները ավերել են նաև Շուշիի կերպարվեստի թանգարանի քանդակների պուրակը։ Արբանյակային լուսանկարներում պուրակն է այս տարվա ապրիլին և հունիսին։ Հունիսին արված լուսանկարում երևում է, որ ադրբեջանցիները հանել են պուրակի 51 քանդակները, տարածքն ամբողջությամբ մաքրել։ Լուսանկարները տարածել է Կովկասյան ժառանգության պաշտպանության միջազգային կազմակերպությունը, որը Ադրբեջանին հորդորել է բացահայտել գրաված քանդակների գտնվելու վայրը և տեղեկացնել, թե դրանք ինչպես են հասանելի լինելու հանրությանը։ Պատերազմից հետո համացանցում ապացույցներ հայտնվեցին այն մասին, որ Ադրբեջանը բուլդոզերով հողին է հավասարեցրել Հադրութի մեծ թաղեր գյուղի գերեզմանները, հիմնահատակ քանդել Մեխակավանի Սուրբ Սորավոր բազիլիկ եկեղեցին, մասամբ ավերել Շուշիի կանաչ ժամ եկեղեցին։